Լավագույն ավանդույթները շահունակվում են, ես որպես նիստվարող հանդես եմ գալիս արտահայտ ելույթի իմ իրավունքով։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հարգելի խորհրդարան, հարգելի կառավարություն, սիրելի հայրենակիցներ, սիրելի ազգամիջոցների ներկայացուցիչներ, այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը քննարկում է Հայաստանի Հանրապետության կառավարության գործունեության ծրագիրը։ Կերկենում եմ, քննարկման առարկան կառավարության ծրագիրն է, այլ ոչ թե նախկին իշխանությունների քաղաքական գնահատականը։ Հստակեցնենք, որ սա կառավարության, այլ ոչ ժամանակավոր կառավարության ծրագիր է։ Դուք Հայաստանի Հանրապետության կառավարությունն եք, սահմանադրական բոլոր լիազորություններով հանդերձ։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ հուսալ, որ դուք կլինեք կառավարություն, բայց ոչ երբեք հեղափոխական կոմիտե։ Սա պահանջում է հայրենիքի և բոլոր քաղաքացիների շահը։ Հարգելի պարոն վարչապետ, իմ գնահատականները լինելու են բացառապես քաղաքական, և խնդրում եմ չփնտրել իմ գնահատականներում որևէ անձնական վերաբերմունք։ Իսկ հիմա ըստ էության։ Հարգելի խորհրդարան, ներկայացված փաստաթղթում առկա են նպատակներ, երազանքներ, ցանկություններ, բայց ոչ քաղաքական ծանրակշիռ ծրագիր։ Սա նպատակների և երազանքների հուշագիր է, որտեղ չկա նպատակների իրագործման գործիքակազմ, կոնկրետ քայլերի հաջորդականություն, չկան ժամկետներ և ակնկալվող արդյունքների ցուցանիշներ։ Ըստ այդմ, նաև քաղաքական պատասխանատվություն։ Հարգելի գործընկերներ, կառավարության ղեկավարը իր ելույթներից մեկում նշել էր, որ Հայաստանում սպասվում է թռիչքային զարգացում, մեր կառավարությունը ձեր կառավարությանը փոխանցել է առնվազն 7.5% տնտեսական աճ ունեցող տնտեսություն։ Այս փաստաթղթում ես որևէ ժամկետ և տնտեսական աճի տեմպեր չափորոշիչ չտեսա։ Ես հեռու եմ այն մտքից, որ մեկ ամսում մեր տնտեսությունը թրջելու է, և մենք այլևս որևէ պրոբլեմ չենք ունենալու։ Բայց ասացեք, խնդրեմ, ո՞րն է ձեր տնտեսական աճի տեմպերի չափորոշիչը։ 5%, 7%, 10%, լավ, գոնե 1%, չկա գրված, ինչու, հայաշարվել եք թռիչքային զարգացման գաղափարից։ Հարգելի խորհրդարան, վերջերս կառավարության ղեկավարը նշել է, որ Հայաստանում որևէ աղքատ մարդ չի լինելու։ Համոզված եմ, որ այդ կարծիքը և այդ ցանկությունը բոլորինս է։ Չկա աշխարհում մի հայ մարդ, Հայաստանի մի քաղաքացի, որը ցանկանա իր երկրում լինի թեկուզ մեկ աղքատ հայ ընտանիք։ Բայց պետք է նշեմ, որ ես հեռու եմ քաղաքական ռոմանտիզմից և ուզում եմ իմանալ, ինչ ճանապարհով, ինչ ծրագրերով մեր հարգելի կառավարությունը ցանկանում է հասնել այդ երազանքի իրականացմանը։ Կառավարության ծրագրում գրեթե ոչ մի խոսք չկա արդյունաբերության և հանքարդյունաբերության զարգացումից։ Հարց, բա առանց արդյունաբերության և հանքարդյունաբերության զարգացման, ինչպես եք մտադիր նոր աշխատատեղեր ստեղծել։ Ժողովուրդը այս ծրագրից սպասում է նաև նոր աշխատատեղերի ստեղծում։ Փաստաթղթում նշված է, մեջբերում եմ, հեղափոխական տեմպերով պետք է զարգացնել նաև գյուղատնտեսությունը։ Ներեգություն, բայց մեկ հարց, հարգելի գործընկերներ, ի՞նչ է սա նշանակում։ Արդյոք կարելի է համարել, որ այլևս քաղաքական իրավիճակի փոփոխության արդյունքում խոշոր եղջերավորները կրկնակի կամ եռակի հեղափոխական կատնածություն են ապահովելու։ Ճանապարհները նշված չեն այդ հեղափոխական գյուղատնտեսական զարգացման։ Անդրադառնալով փաստաթղթի արտաքին քաղաքական բաժնին, հարկ եմ համարում նշել, որ նոր կառավարությունը և նրա ղեկավարը, հրաժարվելով իր նախկին արտաքին քաղաքական գնահատականներից, շարունակում են նախկին կառավարությունների արտաքին քաղաքական կուրսը։ Դրական է, կրկնում եմ, դրական է, միայն չեմ քննադատում, որ սրբագրելով ձեր դիրքորոշումը, թե Եվրասիական միության, թե ՀԱՊԿ-ի հետ հարաբերություններում,
այլևս յատմից դուրս գալու կոչեր չեք անում եւ ավելին խրախուսում եք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում հարաբերությունների զարգացումը։ Եթե նախկինում դուք ԵՄ-ի հետ գործընկերության համաձայնագիր անվանում էիք ջուր, ապա ողջունելի է, որ այս համաձայնագրի վավերացման եւ իրականացման գործում եւս դրական եք դրամադրված։ Սակայն ծրագրում չկա որևէ հիշատակում Եվրոպական միության անդամ երկրների, հատկապես Ֆրանսիայի եւ Գերմանիայի, ինչու՞ չէ նաեւ Հունաստանի եւ Կիպրոսի հետ հարաբերությունների խորացման մասին։ Իմիջիալյոս վերջին երկուսը, Հունաստանը եւ Կիպրոսը, այն երկրներն են, որտեղ կա թե հայկական մեծականակ սփյուռք եւ այն երկրներն են, որոնք ճանաչել են ոչ միայն ցեղասպանությունը, այլ նաեւ հատուկ օրենք են ընդունել թուրքական ժխտողականության դեմ։ Ոչինչ, որ Իրանի եւ Վրաստանի մասին փաստաթղթում ասված է ճիշտ այնքան, որքան Հնդկաստանի մասին։ Բայց կասեք, կընտրեմ, ինչ է նշանակում, մեջբերում եմ, զարգացնել այնպիսի առանձնահատուկ հարաբերություններ, որոնք հատուկ են ամենատարբեր ոլորտներում սերտորեն համագործակցող ամիջական հարևաններին։ Մեջբերման ավարտ։ Խնդրում եմ մի հատ բացատրեք, ինչ է սա։ Ծրագիր է, Սուրճի սեղանի շուրջ ցանկությունների ժողովածու է։ Խնդրում եմ բացատրեք։ Հատուկ գլոխ կա, ազատ, արժանապատի եւ երջանիկ քաղաքացի։ Բոլորի ցանկությունն է, որ մեր քաղաքացիները լինեն եւ ազատ, եւ երջանիկ, եւ արժանապատիվ։ Բայց խնդրում եմ ասեք, երջանիկ քաղաքացին ինչ արժեքային համակարգ պետք է դավանի։ Որևէ խոսք չկա ազգային, համամարտկային եւ քրիստոնեական արժեքների մասին։ Ինչու՞։ Ուշադիր ընթերցել են փաստաթղթի կրթության եւ գիտության բաժինը, բայց այդպես էլ չգտա որևէ միտք հայագիտության զարգացման մասին։ Կրկնում եմ, այս փաստաթղթում հայագիտության մասին գրված է ուղիղ 0 բառ։ 0 բառ։ Ուզում եմ հասկանալ ձեր դիրքորոշումը։ Արդյոք մեր աշակերտները, մեր երեխաները դպրոցում պետք է ուսումնասիրեն հայ եկեղեցու պատմություն, թե ոչ։ Կրթության համակարգում ռազմամասնական դասիրակության կողմ եք, թե դեմ։ Ես ձեր մեկին եւ մյուսին կողմ եմ։ Ուզում եմ իմանալ ձեր դիրքորոշումը։ Անդրադառնալով այս փաստաթղթին, հարկ է նշել, որ անընդունելի է, երբ Ադրբեջանի կողմից անընդհատ վտանգված հսկայական շրջաններ ունեցող երկրի կառավարությունը խոսք անգամ չի ասում, կրկնում եմ, խոսք անգամ չի ասում, սահմանամերձ համայնքների նկատմամբ իրականացվելիք իր քաղաքականության մասին եւ չի անդրադառնում այդ համայնքների անվտանգության մակարդակի բարձրացման խնդիրներին։ Ոչինչ, թող մի երկու էջ ավել գրեիք, բայց հիմա գրեիք։ Իսկ հիմա անդրադառնամ Հայաստան-Սյուրք կապերին։ Այս փաստաթղթում ոչ մի խոսք չկա Սիրիայի մասին, ոչ մի խոսք Սիրիա-հայության խնդիրների մասին, որոնց տասնյակ հազարավոր ներկայացուցիչների նախորդ կառավարության հետևողական ջանքերով հայրենադարձվեցին եւ արդյունավետորեն ինտեգրվեցին մեր երկրին եւ մեր հասարակությանը։ Փոխարենը կա շատ հավակնոտ մի ձևակերպում։ Միգուցե դուք էլ չեք կարդացել, բայց հիմա մեջբերեմ։ Կառավարության համար կարևոր առաջնահերթություն է մեծ հայրենադարձության հարուցումը, որը հնարավորություն կտա լուծել ժողովրդագրական խնդիրներ, ազգային անվտանգության խնդիրներ, ինչպես նաև ճշգրտել Հայաստանի Հանրապետության գործնական դերակատարումը։ Մեջբերման ավարտ։ Ինչ գործիքներով պետք է աջակցություն ցուցաբերվի հայրենադարձողներին, որ երկրներից, չկա նշված, եւ վերջապես ինչ է նշանակում ճշգրտել ՀՀ գործնական դերակատարումը։ Կներեք, բայց դուք ձեր գրածը գոնե մեկ անգամ բարձրաձայն ընթերցել եք հարգելի կառավարություն։ Հայրենադարձություն եք հարուցում, որպեսզի ճշտեք ձեր դերակատարումը։ Սա տարօրինակ է, հարգելի գործընկերներ։ Ես ներկայացրեցի փաստաթղթում առկա անհասկանալի եւ տարօրինակ մտքերի ընդամենը մի մասը։ Կարծում եմ, որ ազգային ժողով ներկայացված փաստաթուղթը նման է ոչ թե կառավարության ծրագրի, այլ ավելի շատ երազանքների եւ ցանկությունների, իսկ միգուցե նաեւ հատուկ բաժակաճարերի ժողովածուի։ Բայց այնուամենայնիվ ես իմ երկրի կառավարությանը, ինչքան էլ ունենամ քաղաքական տարաձայնություններ, միշտ հաջողություն եմ մաղթում։ Մնացեք բարյավ, Աստված պահապան բոլորիս ու հայ ժողովրդին։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։